Նա չէ էլի։ Ճշտել եմ։ Ապերից մի քանի բան իմացա։ Ինչ ասեց։ Անունը Ստելա է, մանկավարժականում է սովորում հայոց լեզվի գրականության մասնագետ է։ Էս ինչ լավ բան ասի դա։ Ինչի՞։ Դե բա բազմաշենի դպրոցին հայոց լեզվի ու գրականության ուսուցչուհի է պետք։ Ասա շաշա իմ արև, դու արդեն գործի էլ ես տեղավորեմ, դու երեխեքի անուններն էլ որոշած կլնես, Գուգո։ Դե հա, բա ոնց։ Լավ, այդքան առաջ մի ինքի։ Ատա թևիկն է։ Տիկին Լիլիա։ Այդ ճիշտ է։ Ինչ է։ Լսել եմ, հյուրեր ունես, հա։ Ով։ Ես։ Ես ժամանակ չունեմ հանգստանամ, հյուրերի հավես կունենա։ Հարևաններից են զանգել, ասեցին երկու տղա քո տարիքի հետդ են մնում։ Էդ ինչ է։ Սենյակը վարձով ես տալիս։ Ոնց կարելի է։ Ես էլ եմ ասում, ոնց կարելի է։ Չեք հավատում։ Նայեք տունը։ Եթե մարդ գտնեք, ուրեմն վարձով եմ տալիս։ Մանեք է։ Արտակ, հիշում ես, չէ՞։ Մենք պայմանավորվել էինք A. Աղջիկներին տուն չես բերում, B. Բնակարանը ուրիշներին վարձով չես տալիս, G. Գյուղից բարեկամներ չես լցնում այստեղ։ Հիշում եմ։ Շատ լավ։ Եվ վարձը հանկարծ չուշացնես։ Ինչպես միշտ։ Լավ հասցրեցինք։ Լավ ասել էի, որ տանտերը սենց է։ Հա Արտակ ջան, սենց չի լինում է։ Մենք իրական եմ քեզ լուրջ խնդրի մեջ ենք գցում։ Ավելի լավ է ես ու Գուգոն առանձին տուն գտնենք։ Չէ, ես տունը պիտի հանձնեմ։ Լիլիայի հետ էլ ներվեր չկա։ Բայց ուրիշ տուն գտել ես։ Չէ, բայց ման եմ գալիս, հենց գտայսի հանձնելու եմ։ Չէ, դե մենք կարանք սա վարձենք։ Ինչի՞։ Ես անես տուն կգտնեմ, բոլորս միասին կապրենք։ Չէ, Արտակ ջան, էլի չէ։ Եթե մենք պետք է առանձին մնանք, որ նեղություն չտանք, հենա մենք ստեղ կմնանք, էլի։ Ուրիշ պատճառ կա, որ ուզում ես ես տանը մնաս։ Չէ, կյանքիդ մեռնեմ, ինչ պատճառ պետք է լինի։ Ստելաս։ Շաշ։ Նորմալ ճնշում է։ Բարձր չի։ Ուրեմն ցածր է։ Չէ, ոչ բարձր է, ոչ էլ ցածր է, նորմալ ճնշում է։ Ուղղակի ինձ թվում է առավոտ, որ դաս էի կարել։ Մի քիչ հոգնածություն կա։ Հիմա բարձ կբերեմ, մի քիչ պարկեք հանգստացեք։ Հիմա այստեղ այս է։ Հանգիստ պարկեք։ Շատ շնորհակալ եմ քեզանից, աղջիկ ջան։
Եթե ինչ-որ բան պետք լինի, անպայման զայն կտակ, լավ։ Տաթև, Հա։ այդ արտակի ընկերները ինչ ծևի տղաներ են։ Նորմալ, լավ մարդիկ են։ Հասցրել ես ճանաչել, հա։ Դե որքանով որ հասցրել եմ։ Ամեն դեպքում շատ մի վստահի։ Բայց դուք հանգիստ եղեք։ Ստելա, վայ, գներես քուրիկ ջան, Ստելա չես, գներես։ Ինձ ես ման գալիս։ Լեղա ճակարիր, Կներես։ Բարև։ քեզ էլ բարև։ Հա դե բայելում եմ ման գալիս, Ստելա ջան, ես քեզ։ Մերսի։ Դասերդ վերջացրել ես, չէ՞։ Հա, տուն եմ գնում։ Թե սրճարան։ Չէ, տուն եմ գնում։ Ախպերս որ իմացավ դու այնտեղ ես աշխատում, արգել է սրճարան գամ։ Դե չասեիր, որ այնտեղ եմ աշխատում։ Չեմ կարա չասեմ, ինքը ամեն ինչ իմանում է։ Ոչինչ, Ստելա ջան, ես կխոսամ հետը։ Հորդ հետ էլ կխոսամ, մորդ հետ էլ։ Ինչ կխոսես։ Դե մեր մասին, էլի։ Չես տապում։ Շտապում եմ, Գարոն սպասում է։ Ինչ ասեցի, որ Հեչ ոչ մի բան։ Հայլեին։ Դանը չի բան։ Հիա, մեսի դատա բարի օր։ Բարև։ Ողջույն ճանչքիդ մերն։ Մեսի դատա ես ինչա։ Բացարա նայի։ Չէ վախում եմ։ Ինչից ես վախելու։ Մեսի դատա մտածում եմ դաշնամ ուրա, կիսել ես, որտես կես հանես վերև, էլի։ Մեսի դատա ջան։ Հա, Մի բան ասնեմ, էլի։ ասա։ Աթևիկի ծնողները որտեղից են որ։ Ինչ ես հարցնում որ։ Դե ուղղակի հետաքրքիր է, էլի։ Դե հետաքրքիր է դու իրան հարցրուից ինչ ես հարցնում։ Դե մերսի դատա իրան որ հարցրեց, ինչ ասեց։ Ես էլ մտածեցի գաղտնիք է։ Դե թե գաղտնիք է, ուրեմն ես էլ չեմ կարող ասել։ Մի ինչ գաղտնիք է։ Ուրեմն գաղտնիք է։ Ուրեմն ավելի հետաքրքիր։ Ինձանից քեզ խորհուրդ։ Եթե հարց ունես, ուղիղ իրան տուր։ Հա որ։ Մենակ հետը ուղիղ խոսես։ Ես ու ընկերս տեղ մոտիկ ենք ապրում։ Հա, բարձամ։ Բա չէ քոպես։ Դե գիտես ինչ, ես մեղավոր չեմ, որ մեր տունը այնտեղ է։ Դե մի նեղաց, ես հովատ բան չեմ ասում։ Չնայած մի կողմից լավ է, որ հեռու ես ապրում։ Ինչով է լավ։ Դե բա որ բազմաշեն գնանք, անսովոր չի լինի,